Հասկային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, շատ այսպես ոգիս կոտրվեց, որովհետև հարցեր ունեի ընդդիմության ներկայացուցիչներին, բայց նրանցից գոնե գետ մեկը դահլիճում չմնաց, այնտեղ նայելով խոսեմ, այո, գետ մեկը չմնաց, որպեսզի ես կարողանամ իմ հարցերը տալ, լավ։ Ուրեմն այնուամենայնիվ հարցերը կտամ, մեր ելույթները լսելու են անպայման, ոչ թե մեր ներկայությամբ, այլ մեզանից հետո լսելու են, որպեսի վերջլուծեմ, որպեսի հետո խոսելու բան ունենան, եւ հետեւաբար ես հարցերս տամ ակնկալելով, որ մի օր կպատասխանեն այդ հարցերին։ Սկսենք թեթև հարցերից։ Քրիստինե Վարդանյանի ելույթը շատ այսպես բոլորի սրտից էր բխում, բռնությանը դեմ այսպես կոչեր, ազատ լրագրություն, ազատ խոսք եւ այլն, ես շատ կհուզվեի, ճիշտն ասած, նույնիսկ ասեի, օ, ինչ հետաքրքիր եւ հաճելի ելույթ էր, եթե հանկարծ մի անգամից, ու այո, ես ամեն անգամ դա հիշեցնելու եմ տիկին Վարդանյան, որովհետեւ հենց դուք էիք հարցակվել պատգամավոր Սոնա Ղազարյանի վրա, հենց դուք էիք հարցակվել, եւ հետեւաբար շատ տարօրինակ է կամ շատ փոխվել է ես դա ողջունում եմ, եւ ոչ միայն Սոնա Ղազարյանի վրա, ես էլի շատ-շատ բաներ եմ հիշում, իմ հիշողությունը բավականին ուժեղ է։ Եվ նաև տիկին Վարդանյան, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ հենց ձեր կուսակից ընկերն էր հարցակվել Ազատություն ռադիոկայանի վրա եւ այնտեղ ջարդու փշուր էր արել, դա ձեր կուսակիցն էր, Ազատությունն էլի լրատվամիջոց է։ Անպայման այս մասին հիշեք հաջորդ անգամ, երբ որ կգաք այդպիսի սրտառուջ ելույթներ կունենաք, սա մեկ։ Անցնենք առաջ։ Աննա Մկրտչյանին, չնայած առանձին այդ խմբակցությանը այսպես ընդհանրական կանդրադառնամ, բայց մի հարց ունեմ։ Միջազգային իրավունքից էստեղ որ խոսում էիք, ու ուզում էիք այն դեմքով խոսեիք, որ էստեղ միջազգային իրավունքից հասկացող չկա, ուղակի հարց ունեմ, անկեղծ, ես ուզում եմ այդ հարցի պատասխանը իմանալ, ձեր տեղեկություններով միջազգային տերմինը Արցախի Հանրապետությունն է, թե Լեռնային Ղարաբաղը, պարզապես պատասխանեք այս հարցին, կուզենայի էստեղ լինեիք, այդ հարցին պատասխանեիք։ Անդրադառնանք Գեղամ Մանուկյանին։ Գեղամ Մանուկյանը ասում է, որ Թուրքիան տասնյակ տարիներ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բանակցություններին միջամտելու եւ որոշումների կայացման վրա ազդելու ոչ մի հնարավորություն չի ունեցել։ Հարց այստեղից, պարոն Մանուկյան, իսկ եթե ընդհանրապես չի ունեցել, դե այդ ասելուց հետո գոնե նշեիք, որ երկիրն է խանգարել, որ 2-3 տասնամյակ այդ հարցը չեք կարողացել լուծել, եւ հիմա ասում եք, որ միակ խանգարողը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ նաեւ ուղղակի իմիջայլոց ձեզ հիշեցնեմ, որ Թուրքիան 91 թվականին ձևավորված Մինսկի խմբի անդամ է, հետեւաբար միջամտելու հնարավորությունից զերծ չի եղել։ Եվ Սեր պարոն Օհանյանին, պարոն Սիմոյան, խնդրում եմ, էլի մի փոքր ես ավարտեմ, էլի։ Պարոն Օհանյանը այսօր առաջին անգամ կոչ արեց մեր դաշնակից պետությանը, որպեսի նրանք օգնեն բացել Լաչինի միջանցքը, կատարեն խաղաղարարներին այդ պարտականությունները, որոնք ունեն, շատ լավ կոչ հնչեցրեց, շնորհակալություն պարոն Օհանյան, ես հուսով եմ, որ գոնե ձեզ կլսեն, այսօր արեցիք այդ կոչը, երևի ձեզ կլսեն, տեսնենք ինչ կլինի, արդյոք հետո կհասկանանք, գուցե ձեզ լսում են և դրանից հետո կարող է շատ բան փոխվի։ Եվ ընդհանրական անդրադառնալով այսօրվա ելույթներին ընդդիմության, շատ նման էր մեր բակի այն, որ ասում է սիրելի հարազատներ, բարեկամներ, հարևաններ, Աշոտ։ Այ այսպիսի տպավորություն էր, որովհետև մի քանի ուղղությամբ էր գնում։ Աշխատող պատգամավորները նորմալ, այսպես կենցաղային կամ առօրեական հարցեր էին բարձրացնում, Հայաստան դաշինքը ամենայն լրջությամբ քարոզարշավ էր անում այսօր, և մոռացա, Պատիվ ունեմ ներողություն, Պատիվ ունեմ խմբակցությունն էլ ասում էր, որ սպասում ենք, շատ պարզ ասած, մենք պատրաստ ենք, սպասում ենք ահազանգի, կանչի, այսինքն կանչը տվեք և մենք կհարձակվենք, շատ նման է, գիտեք, այս օրերին այն ամենին, ինչ որ կատարվում է Հայաստանի շուրջ, Ադրբեջանը անդադ հող է նախապատրաստում, որպեսի հարցակվի, հող է նախապատրաստում, որպեսի հարցակվի, և այսօր էլ Պատիվ ունեմի ելույթները, ինչ որ բանի հող էին նախապատրաստում, և ես հուսով եմ, որ մեր հասարակությունը և մեր ժողովուրդը շատ, շատ, շատ զգոն կլինի։ Կին բադրեմ, բայց արդեն ոնց որ… Չափեր անցնում եմ։ Դենց մի բան։ Լավ, էլ շատ բաներ ունեի ասելու, ժամանակը կարճ էր, բայց մի բան էլ ուզում ասել։ Հայաստան խմբակցությունը այսօր մի հետաքրքիր բան էլ էր էլի անում, անընդհատ մեզ ինչ-որ բան էր համուզում։ Ուզում եմ հասկանամ ինչ էր համուզում, որ Նիկոլից հետո կյանք կա, որ
Ինչ կոնկրետ առաջարկություններ ունեք հարգելի գործընկերներ, ներկայացրեք, մենք խմբակցությունով մի հատ քննարկենք ձեր առաջարկները, բայց այնուամենայնիվ առաջարկություններ ներկայացնելուց առաջ միշտ հիշեք, որ մենք այն խմբակցությունն ենք, որ իր քաղաքական կյանքը սկսել է Նիկոլ Փաշինյանի հետ և ավարտելու է Նիկոլ Փաշինյանի հետ։ Ու ես չեմ կարող ասել դա երբ կլինի, անկախ ձեր կանչերից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։